Եթե ասենք ծրագիրը չհաստատվեց, հետևում է սահմանադրական ընթացակարգերով կառավարության հրաժարական և զրոյից նոր գործընթացներ։ Ըստ իս նման սահմանադրական փակուղիներից դուրս գալու համար տարբեր երկրներ իրենց փորձ ունեն։ Օրինակ, այս առումով, երբ որ մենք խոսում ենք, այստեղ ամենամեծը բարձրանում է Հանրապետության նախագահի դերակատարությունը, որպես կանոն նման հակամարտությունների լուծումը առավելապես արդյունավետ է դառնում Հանրապետության նախագահի անձնական դերակատարության բարձր լինելով։ Օրինակ, տեսեք, եվրոպական երկրներից Բուլղարիան, որը խորհրդարանական հանրապետություն է, նման իրավիճակի դեպքում նախագահը ազատ է արձակում խորհրդարանը, իսկ մեր սահմանադրությամբ խորհրդարանը ազատ արձակելու գրեթե ընթացակարգ և հիմքեր չկան, բացի այդ իրավունքի ուժով ինքնալուծարվելը, երբ որ երկու անգամ վարչապետ հնարավոր չի լինում ընտրելու։ Եվ այդ պարագայում տեսեք, այս բացի իրավական խնդիրները, կառավարության անդամներն էլ, որոնք ժամանակավոր պաշտոնակատարներ են, հոգեբանական առումով նրանք աշխատանք չեն անում։ Նրանք ճամպրուկային, այսպես ասած, տրամադրության և անորոշության մեջ